Բաքուն մերժեց Փարիզին։ Հումանիտար բեռով այս շարասյունը Երևանի կենտրոնից Արցախ հասնելու նպատակով վաղ առավոտյան շարժվում է Հանրապետության հրապարակից։ Բեռներն Արցախ հասցնելու նպատակով Հայաստանում է Փարիզի քաղաքապետի գլխավորած պատվիրակությունը։ Ժամանակը սպառվում է։ Սոցցանցում այսպիսի գրառումից հետո է Ան Իդալգոն ճամփա ընկել դեպի Կորնիձոր։ Բարեկամ Ֆրանսիայի պատվիրակությանը Սյունիքում Արցախի արտգործնախարարը Սյունիքի մարզպետն ու Գորիսի քաղաքապետն են դիմավորում եւ ուղեկցում Կորնիձորի սահմանային հատված։ Nous sommes d'abord Եկել ենք իրավիճակը տեսնելու, հասկանալու եւ սեփական աչքով արձանագրելու ու վկայելու, որ Լաչինի միջանցքը փակ է։ Ֆրանսիական բեռով 10 մեքենա համալրեց 1 ամսից ավելի Կորնիձորում կանգնած բեռնատարների շարքը։ Ադրբեջանը չկատարեց նաեւ կյանքի ճանապարհը բացելու Ֆրանսիայի պահանջը։ Այնինչ տեղի է ունենում միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիս Օկամպոն որակել է ցեղասպանություն։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի խորհրդականը, որը պատասխանատու է ցեղասպանության կանխարգելման համար, եւս նույն եզրույթն է օգտագործում այսօր տեղի ունեցողը նկարագրելու համար։ Ավտորիտար ռեժիմի կողմից ցեղասպանություն, էթնիկ զտում, մի ժողովրդի նկատմամբ, որը պարզապես իր իրավունքն է պահանջում, այն իրավունքը, որն ունի ցանկացած մարդ, ցանկացած ժողովուրդ։ Արդեն Գորիսից Ան Իդալգոն դիմում է նաև Ֆրանսիայի նախագահին, Ադրբեջանին կոչ անելով հարգել միջազգային իրավունքը։ Դիմում ենք Ֆրանսիայի նախագահին օգտագործելու ազդեցությունը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում Արցախի ժողովրդի իրավունքը հարգելու վերաբերյալ բանաձև ընդունելու եւ Լաչինի միջանցքը բացելու համար։ Արցախահայությունը շրջափակման մեջ է, այն իրականացվում է միջազգային իրավունքի եւ 2020 թվականի հրադադարի համաձայնագրի խախտմամբ։ Արցախն իր ամենադժվար շրջանն է ապրում ու երբեք չի մոռանա իր լավ ընկերներին, որոնք այսօր աջակցում են։ Չնայած ծանր վիճակին, Արցախը ծնկի չի գա ու կպայքարի, տեսաուղերձում ասում է Արայիկ Հարությունյանը։ Ադրբեջանն ակնկալում է ճշմամ մանավանդ հումանիտար սննդի եւ այլ արականներով ծնկի բերել Արցախցուն, Արցախին, բայց դա չի հաջողվում։ Պայքարելով ենք այո, այնքան ինչքան հնարավորություն ունենանք, չնայած որևէ այլ ակնկալիք չունենք աշխարհից, գերդերություններից, միջազգային կառույցներից, բայց մենք շարունակելու ենք։ Ի նշան երախտագիտության Ստեփանակերտում նաև բարձրացել է Ֆրանսիայի դրոշը։ Ստեփանակերտ այդպես էլ չհասած, Փարիզի քաղաքապետին Սյունիքում մոտենում է նաև առևանգված Վագիկ Խաչատրյանի դուստրը։ Ֆրանսիացի պաշտոնյան խոստանում է Վերա Խաչատրյանին անել հնարավորը բուժօգնության կարիք ունեցող Արցախցուն վերադարձնելու համար։ Ամսից ավելի է հայրս կապ չի հաստատում հետ։ Ընտանիքսան ողջության բարձակում են, նա ինձ ես եմ այստեղ, լիահույս եմ, որ օգնել է։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։